Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մայիսի 20-ից 21-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 52 դեպք, այդ թվում մեկը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 10, խարդախության 9, մարմնական վնասվածք հասցնելու 8, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 3, բնակարանային գողության, յուրացման կամ վատնման, ապօրինի ծառահատման, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության և արդարադատության իրականացմանը խոչընդոտելու 2 ական, կողոպուտի շորթման, զենգզինամթերքի արգրավման, թմրամիջոցի հայտնաբերման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, գույքի անզգուշությամբ վնասման, սնանկության ընթացքում անօրինական գործողությունների, առողջությանը ծանր վնաս պատճառելու սպառնալիքի, սպանության սպառնալիքի, ծեծի ու ավտոմեքենայի նույնականացման համարի կեղծիքի 1 ական դեպք, հայտնաբերվել է 4 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 11 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 14-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։